Բար երեկո, հորիզոնը շարունակում է աշխատանքը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ ելել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին ազգային տոնի արթիվ։ Առանձնահատուկ շնորհակալություն եմ հայտում Հայաստանի առջև ծառացած մարտահրավերների հաղթահարման համար հայ ժողովրդի կողքին կանգնելու մեր տարածաշրջանում երկարատև խաղաղության և կայունության հասնելու ուղղությամբ շարունակական ջանքեր գործադրելու ձեր վճռական հանձնառության և անմիջական դերակատարության համար։ Օգտվելով առիթից վերահաստատում եմ պետական այցով այս տարվա սեպտեմբերին Հայաստանում ձեզ հյուրընկալելու իմ հրավերը, ասվում է ուղերձում։ Հուլիսի 15-16 Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզյանն աշխատանքային այցով կգտնվի Նյու Յորքում։ Նախարար Միրզյանը կմասնակցի ՄԱԿ-ի կայուն զարգացման բարձր մակարդակի քաղաքական ֆորումի նախարարական սեգմենտին։ Հայաստանի կառավարության անունից նախարար Միրզյանը կներկայացնի կայուն զարգացման օրակարգի և նպատակների ու թիրախների իրականացման առաջընթացն ամփոփող իր երրորդ կամավոր ազգային զեկույցը։ Այս շրջանակներում ծրագրված են նաև երկկողմ հանդիպումներ և հարակից միջոցառումներ։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի մասդարարվել է արծիվ գործընկեր 2024 հայ-ամերիկյան համատեղ զորավարության մեկնարկը։ Զորավարության բացման հանդիսավոր արարողությանը ներկային եղել պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, Հայաստանում Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Քրիստինա Քվինը և այլք։ Ներկայացնենք պաշտպանության նախարարության տրամադրած ռեպորտաժը։ Հուլիսի 15-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայում ազդարարվել է արծիվ գործընկեր 2024 հայ-ամերիկյան համատեղ զորավարժության մեկնարկը։ Զորավարժության բացման հանդիսավոր արարողությանը ներկա էին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, Հայաստանի Հանրապետությունում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Քրիստինա Քվինը և այլք։ Հնչել են Հայաստանի Հանրապետության և Ամերիկայի Միացյալ Նահանգների պետական օրներքերը, արծիվ գործընկեր զորավարժության օրներքը։ Զորավարժությանը ներգրավված զինծառայողներին ողջունի խոսք են հղել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը և Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը։ Նախարար Պապիկյանն իր խոսքում բարձր է գնահատել զորավարժության նախապատրաստական գործընթացին մասնակցած Եվրոպայում և Աֆրիկայում Ամերիկայի Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի Կանզասի ազգային գվարդիայի, որի 2 տասնամյակից ավել հանդիսանում է Հայաստանի գործընկերը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խաղաղապահ բրիգադի զինծառայողների, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության ներկայացուցիչների և Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ազգակազմի աշխատանքը զորավարժության արդյունավետ պլանավորման գործում, ինչպես նաև կարևորել է միջազգային խաղաղապահ առաքելություն մասնակցող ստորաբաժանման փոխգործակցելիության մակարդակը խաղաղապահ գործողությունների շրջանակում բարձրացնելուն ուղված այս համագործակցությունը։ Բացման արարողությունն ամփոփվել է հանդիսավոր երթով։ Հիշեցնենք, որ միջազգային խաղաղապահ առաքելություններում մասնակցության նախապատրաստման շրջանակում հուլիսի 15-24-ը Հայաստանում կանցկացվի արծիվ գործընկեր 2024 հայ-ամերիկյան համատեղ զորավարժությունը։ Զորավարժությանը ներգրավված են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խաղաղապահ բրիգադի, Եվրոպայում և Աֆրիկայում Ամերիկայի Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի և Կանզասի ազգային գվարդիայի զինծառայողները։ Զորավարժությունը ենթադրում է խաղաղապահ առաջադրանքների ընթացքում հակամարտող կողմերի միջև կայունացման գործողություններ։ Զորավարժության նպատակն է բարձրացնել միջազգային խաղաղապահ առաքելությունների մասնակցող ստորաբաժանման փոխգործակցելիության մակարդակը խաղաղապահ գործողությունների շրջանակում, իրականացնել կառավարման և մարտական հաղորդակցման լավագույն փորձի փոխանակում, ինչպես նաև բարձրացնել հայկական ստորաբաժանման պատրաստվածությունը։ Խաղաղապահ առաքելությունների նախապատրաստության շրջանակում միջազգային խաղաղապահ գործողությունների համար նախապատրաստվող ստորաբաժանումները պարբերաբար մասնակցում են նմանօրինակ համատեղ զորավարժությունների և վարժանքների գործընկեր երկրներում։ Ադրբեջանի դեսպանությունը Թեհրանում վերսկսում է իր աշխատանքը։ Տեղեկությունն այդ մասին պաշտոնապես հաստատել է Ադրբեջանի արտգործնախարարությունը։ Թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ։ Արտյոմ, հայտարարվել էր, որ այս ամսվա վերջին են վերսկսելու դեսպանության աշխատանքները, բայց կարծես թե դիվանագետներն ավելի շուտ են գործի անցել։ Այո, դեսպանության աշխատանքը վերսկսելու մասին որոշումը կայացվեց բանակցությունների արդյունքում, իսկ այդ բանակցություններին նախորդել էր Իլհամ Ալիևի հեռախոսազրույցը Իրանի նորընտիր նախագահի հետ։ Սպիսով այսօր հաստատվեց տեղեկությունն այն մասին, որ դեսպանության աշխատակիցները իրենց ընտանիքի անդամներով արդեն ժամանել են Թեհրան և վերսկսում են դեսպանության աշխատանքը, որը, իդեպ, ընդգծեմ, նոր շենքում է տեղաբաշխվելու։ Ընդգծվում է, որ իրանական կողմը բոլոր անհրաժեշտ քայլերը ձեռնարկել է Վիեննայի կոնվենցիայի համաձայն
անվտանգության երաշխիքները ապահովելու համար։ Ոնց հասկանում եմ, Ադրբեջանում իր շարունակելու է աշխատանքը նույն դեսպանը, որը լիազորված էր այդ աշխատանքը իրականացնել հայտնի իրադարձություններից առաջ, խոսքը Ալի Ալիզադեի մասին է։ Համենայն դեպս նոր դեսպանի նշանակման մասին ոչ մի տեղեկություն չկա։ Մինչդեռ Իրանը պատրաստվում է նոր դեսպան նշանակել Ադրբեջանում, այս պայդրությամբ դեսպան չունի, ամենայն հավանականությամբ արդեն նոր վարչակազմի վերջնական ձևավորումից հետո նոր պարզ կլինի, թե երբ կսկսեն խոսել, մտածել դեսպան նշանակելու մասին։ Հիշեցնեմ, Ադրբեջանը դադարեցրել էր դեսպանության աշխատանքը այս տարվա հունվարին, երբ Իրանի դեսպանության դեմ աբեկչական գործողություններ կազմակերպել, իդեպ էթնիկ ադրբեջանցու կողմից, արդյունքում զոհվել էր դեսպանության անվտանգության ծառայության ղեկավարը և երկու անվտանգության ծառայության աշխատակիցներ վիրավորում էին ստացել։ Ադրբեջանը օգտագործեց այդ կենցաղային հողի վրա տեղի ունեցած միջադեպը, էվակուացրեց ողջ աշխատակիցներին դեսպանության և հայտարարեց, որ դադարեցնում է ցանկացած տեսակի աշխատանքը։ Մինչդեռ Թեհրանում Իրանի հյուպատոսությունը շարունակեց իր աշխատանքը։ Պարզ է, որ այդ միջադեպը ընդամենը այսպես պատրվակ է, իսկ իրական պատճառը այն ակնհայտ արճակատումն էր Թեհրանի և Բաքվի միջև հարաբերություններում, որի իրական պատճառը Հայաստանի հանդեպ Ադրբեջանի տարածքային պահանջների առկայությունն էր։ Իրանի համար անընդունելի էին Ադրբեջանի հավակնությունները Սյունիքի նկատմամբ և Սյունիքի տարածքով սուվերեն միջանցք բացելու Թեհրանի Ադրբեջանի իշխանությունների այդ պլանները։ Իրանը ուշ ցուցադրեց անգամ սահմանի մոտ ռազմական այսպես զորավարժություններ անցկացնելով, և այժմ արդեն կարծես իրավիճակը փոքրինչ փոխվում է, քանի որ Թեհրանում և Բաքվում գիտակցում են իրար կարևորությունը իրենց համար։ Իսկ ինչով է պայմանավորված Թեհրանի ու Բաքվի միջև հարաբերություններում ուրվագծվող այդ ջերմացումը։ Դեռևս այս տարվա սկզբին որոշակի միտումներ նկատվեցին այն մասին, որոնք վկայում էին այն մասին, որ Թեհրանում պատրաստ են երկխոսել Բաքվի հետ հարաբերությունները բարելավելու ուղղությամբ։ Իրանական դատարանը մահապատժի դատապարտեց այն ադրբեջանցուն, ով կազմակերպել էր այդ աբեկչական գործողությունը դեսպանությունում, ինչպես և պահանջում էին Բաքվում, բայց մինչ օրս ոչ մի տեղեկություն չկա այն մասին, որ այդ դատավճիռը մահապատժի կատար է ազվել։ Ինչևէ, ակնհայտ դարձավ, որ իրավիճակ է փոխվում Բաքվի և Թեհրանի հարաբերություններում Իրանի նախագահ Ռաիսի Բաքու կատարած այցից հետո։ Իսկ երբ Իրանում ընտրվեց նոր նախագահ, որը ինչպես գիտենք էթնիկ ադրբեջանցի է, Ադրբեջանում շատերի մոտ ստեղծվեց այսպես պատրվանք կամ տպավորություն, որ տեղի ունեցածը կարելի է օգտագործել հարաբերություններում այսպես ռեստարտի համար, և իսկապես Ադրբեջանում մեծ հույսեր են կապում այն փաստի հետ, որ նորընտիր նախագահ ադրբեջանական ցակում ունի։ Օրինակ Մուսաֆաթ Թերթը գրում է, մեջբերում եմ գրեթե բառացի, Իրանը աջակցում էր Հայաստանին, համարելով, որ այն արժեքավոր դաշնակից է, բայց հիմա Իրանում նոր նախագահ է, որը էթնիկ ադրբեջանցի է։ Իսկ օրինակ Մեջլիսի պատգամավոր Ռասի Մուսաբեկովը ասում է, կրկին մեջբերում եմ, էթնիկ ադրբեջանցու ընտրությունը կնպաստի լարվածության նվազեցմանը և հնարավորություն կտա Իրան-ադրբեջանական հարաբերությունները որակապես նոր մակարդակի բարձրացնել։ Ադրբեջանում իսկապես հավատում են, որ նորընտիր նախագահի էթնիկ ցակումը այս հարցում կարող է իրենց համար բաց դրական ազդեցություն ունենալ։ Արդյոք իսկ Թեհրանում էլ են պատրաստ ռեստարտի։ Թեհրանում իսկապես պատրաստ են ռեստարտի, քանի որ դա նույնպես բխում է իրենց շահերից, բայց մի կարևոր հանգամանք, հա, գիտենք, որ Ալիևի և նորընտիր նախագահի միջև հեռախոսազրույցի ընթացքում Ալիևը հրավիրեց գործընկերոջը Բաքու, Իրանի նախագահն էլ հրավիրեց Ալիևին Ադրբեջան։ Դա այն դեպքում, երբ Իրանի նախագահի այցը Բաքու ընդամենը հաշված շաբաթներ առաջ էր տեղի ունեցել։ Մինչդեռ Հայաստանի վարչապետին Իրանի նախագահը Իրան չի հրավիրել, Հայաստանի վարչապետն էլ Իրանի նախագահին Հայաստան չի հրավիրել։ Այն դեպքում, երբ Ռաիսի այցը սպասվում էր մինչև այս ամռան վերջ։ Դա հատկանշական է, ես չգիտեմ ինչպես արժի դա մեկնաբանել,
բայց այստեղ կարևոր է նաև, որ Իրանը շարունակում է Բաքվին ուղարկել այն կարևոր ազդակները, որոնց բովանդակությունից վերաբերվում է, որ Թեհրանի մոտեցումներում որևէ լուրջ փոփոխություն չկա։ Այդ մասին է օրինակ վկայում Հայաստանում Իրանի դեսպան Մեհդի Սոհբանի վերջին հարցազրույցը, որում նա ընդգծել էր, որ 20 թվականի հոկտեմբերի 9-ի նոեմբերի 9-ի հայտարարությունը կորցրել է իր ուժը եւ այլևս չի գործում։ Մեջբերեմ նրա խոսքերը, այն չի գործում, պայմանավորվածությունների մի մասը արդեն գոյություն չունի, մնացածն էլ բնականաբար գոյություն չունեն։ Դա նշանակում է, որ թեև Թեհրանը համաձայն է Բաքվի հետ հարաբերություններում ռեստարտի, Թեհրանում շարունակում են վստահ լինել նրանում, որ Երևանը որևէ պարտավորություն չունի Բաքվի նկատմամբ, որը որ կապված կլիներ Սյունիքի տարածքով, ինչ որ այսպես միջանցքի կամ այլ ինչ որ պես այպիսի կոմունիկացիայի, որը կսպառնար Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Կամ եւս մի ազդակ, այսօր իրանական լրատվամիջոցները տեղեկություն տարածեցին այն մասին, որ սահմանամերձ Փարսաբադի շրջանում Ադրբեջանի կողմից նկատվել է անոթաչու սարք, որը անցել է պետական սահմանը, եւ պահապանների կորպուսին մոտ լրատվամիջոցները գրում են, որ այդ անոթաչու սարքը շատ նման էր իսրայելական արտադրության հետախույզ դրոնի։ Այսինքն Իրանում շարունակում են ազդակներ ուղարկել այն մասին, որ գիտակցում են, թե ով է բարեկամը, ով է բարեկամի թշնամին, եւ ով է թշնամին, եւ ով է թշնամու բարեկամը։ Շնորհակալություն արձան։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադար, որից հետո կվերադառնանք այլ տեղեկատվությամբ։ Մենք վերադարձանք հորիզոնը, շարունակում է աշխատանքը։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին այսօր հայց կներկայացնի սահմանադրական դատարան, պահանջելով Չեխիան համարել օտարերկրյա գործակալների մասին օրենքը։ Սալոմե Զուրաբիշվիլին կարծում է, որ վրացական երազանքի ընդունած օրենքը ապազգային է եւ անհամատեղելի սահմանադրությանը։ Հայցով Վրաստանի նախագահը պահանջելու է երկրի գլխավոր դատարանից պարզել, թե արդյոք ընդունված օրենքը համապատասխանում է Վրաստանի սահմանադրության 78-րդ հոդվածին։ Այս հոդվածը ենթադրում է, որ սահմանադրական մարմինները պարտավոր են ձեռնարկել բոլոր միջոցները ապահովելու երկրի լիարժեք ինտեգրումը Եվրամիությանը եւ ՆԱՏՕ-ին։ Միջազգային ուշագրավ, մյուս լուրերը ներկայացնենք տեսաշարով։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը դիմել է ամերիկացի ժողովրդին՝ Սպիտակ տան նախկին ղեկավար, նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփի դեմ մահափորձի հետ կապված։ Նա ամերիկացիներին կոչ է արել հրաժարվել բռնությունից։ «Մենք պետք է իջեցնենք մեր քաղաքականության ջերմաստիճանը», ասել է Բայդենը։
Մենք չենք կարող թույլ տալ, որ նման բռնությունը դառնա նորմալ երևույթ։ Քաղաքական հրդեհաբանությունը մեր երկրում շատ է թեժացել։ Ժամանակն է սառեցնել այն։ Սա անելը բոլորի սպարտականությունն է, ընդգծել է Միացյալ Նահանգների նախագահը։ Հիշեցնենք, որ նախընտրական հանդիպան ժամանակ Փենսիլվանիա նահանգի Բատլեր քաղաքից 70 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Բեթել պարկից Թրամփի վրա կրակել է 20-ամյա Թոմաս Մեթյու Քրուքսը։ Հարձակման ժամանակ մեկ մարդ զոհվել է, երկուսը վիրավորվել։ Նրանց վիճակը ծայրահեղ ծանր է։ Ինքը Թրամփը թեթև վիրավորվել է, գնդակը դիպել է նրա ականջին։ Բայդենը նաև նշել է, որ ամերիկյան հետախուզական ծառայությունները դեռևս որևէ հստակ եզրակացություն չեն արել հարձակման դրդապատճառների վերաբերյալ։ Հետաքննությունների Դաշնային բյուրոն հայտարարել է, որ Փենսիլվանիայի Բատլեր քաղաքում նախընտրական հանրահավաքի ժամանակ Դոնալդ Թրամփի վրա կրակած տղամարդը 20-ամյա Թոմաս Մեթյու Քրուքսը իր հետ ոչ մի փաստաթուղթ չի ունեցել և հետաքննությունը նրա ինքնությունը պարզել է ԴՆԹ-ի միջոցով, հայտնում է BBC-ին։ Թոմաս Քրուքսը ծնողների հետ ապրում էր Բեթել պարկի Պիտսբուրգ արվարձանում։ 2022 թվականին նա ավարտել է դպրոցը ստանալով $500 մրցանակ մաթեմատիկայի և բնական գիտությունների բնագավառում իր արդյունքների համար։ Այս մասին գրել է տեղական թերթերից մեկը։ Դպրոցից հետո Քրուքսն աշխատել է ծերանոցի խոհանոցում։ Ինչպես պարզել է ամերիկյան մամուլը, հանրապետական թեկնածու Թրամփի դեմ մահապորս կատարած երիտասարդն ինքը պաշտոնապես գրանցվել է որպես հանրապետական կուսակցության համակիր։ Այնուամենայնիվ 3 տարի առաջ նա գումար է նվիրաբերել թեև ընդամենը $15 դեմոկրատական կուսակցությանն աջակցող AdBlue կազմակերպությանը։ Ըստ ամերիկյան մամուլի սպանության պահին Քրուքսը կրում էր The Moulton Ranch-ի տաբերանշանով շապիկ, որը միլիոնավոր բաժանորդներով YouTube-յան ալիք է և հարաբերակում է զենքի և պայթուցիկ սարքերի տեսանյութեր։ Իրավապահ մարմինները պարզել են, որ կրակոցների ժամանակ օգտագործած Թոմաս Քրուքսի ատրճանակը օրինական կերպով գնել է նրա հայրը ավելի քան 6 ամիս առաջ։ Այս մասին գրել է Associated Press-ը հղում անելով անանուն աղբյուրներին։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը դեմ է արտահայտվել Ուկրաինայի երկնքում ռուսական հրթիռները Լեհաստանի տարածքից խոցելու առաջարկին։ Նախկինում այս գաղափարով հանդես էին եկել Ուկրաինայի իշխանությունները, իսկ Լեհաստանի կառավարությունը հայտարարել էր, որ դիտարկում է այս տարբերակը։ 3-3-օյան Ուկրաինական հեռուստամարաթոնը ցուցադրել է Ստոլտենբերգի հետ հարցազրույցը, որտեղ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարին հարցրել են այս առաջարկի մասին։ Ի պատասխան նա հայտարարել է, որ ՆԱՏՕ-ի քաղաքականությունը մնում է անփոփոխ։ Մենք չենք մասնակցի այս հակամարտությանը, մենք չենք դառնա հակամարտության մաս։ Այսինքն մենք աջակցում ենք Ուկրաինային ռուսական ինքնաթիռների ոչնչացման հարցում, բայց ՆԱՏՕ-ն ուղղակիորեն չի մասնակցի։ Կուվեյթի նավթային կորպորացիան հայտարարել է, որ հայտնաբերել է հսկա Ալ-Նոհաթա նավթային հանքավայրը Կուվեյթի Ֆայլակա կղզուց արևելք Պարսի ծոցում։ Հանքավայրի պաշարները համաժեք են 3 տարվա երկրի ամբողջ նավթի արտադրության արժեքին, ասել է կորպորացիայի գործադիր տնօրեն Շեխ Նաուաֆ Սաուդ Ալ-Սաբահա։ Ըստ նախնական գնահատականների հանքավայրը կարող է պարունակել մոտ 2.1 տասնորդական միլիարդ բարել նավթ և 5.1 տասնորդական տրիլիոն խորանարդ ֆուտ գազ, ինչը մոտավորապես համաժեք է 3.2 տասնորդական միլիարդ բարել նավթին։ Կուվեյթն ունի նավթի ամենամեծ պաշարն աշխարհում։ Նավթ արտահանող երկրների կազմակերպության տվյալներով 2022 թվականի վերջին այս ցուցանիշով Կուվեյթը զբաղեցրել է 6-րդ տեղն աշխարհում, իսկ երկրի նավթի ընդհանուր պաշարները գնահատվել են ավելի քան 100 միլիարդ բարել կամ աշխարհի ընդհանուր պահոցների 6.55%-ը։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը X-ի իր էջում խստորեն դատապարտել է Միացյալ Նահանգների 45-րդ նախագահի և նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփի վրա հարձակումը։ Նման բռնության ակտերը տեղ չունեն ժողովրդավարական հասարակության մեջ, քանի որ դրանք խարխլում են ժողովրդավարության և օրենքի գերակայության հիմնական սկզբունքները, որոնք մենք խորապես գնահատում ենք։ Դոնալդ Թրամփին մաղթում եմ շուտապույտ ապակինում, գրել է վարչապետը։ Գյումրիում անցկացվել է Հայաստանի ազգային հերոս Ֆրանսիայի պատվո լեգիոնի իշխանշանակի իր աշխարհահռչակ շանսոնյե Շարլ Ազնավուրի ծննդյան 100-ամյակի նվիրված միջոցառում։ Ավելիջ երկրաշարժից օրեր անց Ազնավուրը այցելել էր աղետի գոտի օգնել տուժած բնակիչների վերականգնմանը։ Տարիներ առաջ Գյումրին իր երախտագիտությունը հայտնեց Շարլին նրա կենդանության օրոք բրոնզաձույլ արձան տեղադրելով հրապարակներից մեկում, որը 23 տարի է նրա անունն է կրում։ Աշխարհահռչակ հայի անունը կրող հրապարակում նորից նրա երգերն են հնչում։ Գյումրիի տարբեր մշակութային կենտրոններում ու կրթօջախներում ամիսներ շարունակ մեծանուն հայի նվիրումի ու արվեստի մասին խոսքեր են ասել։
88-ի երկրաշարժից 13 օր անց Շառլ Ազնավուրն առաջիններից էր, որ այցելեց Հայաստան, Աղետիկոտի, իր նյութական օգնությունը բերելով ավերված բնակավայրերին, զորավիք դառնալով իր հայրենակիցներին։ Կարծես դա նաև լույսի և հույսի շող էր, որ մեծ հումանիտար օգնության հետ բերել էր քաղաք Շառլ Ազնավուրը։ Ես գիտեմ, որ մարդիկ շշնջալով իրար ասում էին Շառնել է եկել, իսկ դա նշանակում էր, որ պետք էր առնվազն ապրել։ Գյումրեցիների հիշողությունից անջնջելի են ավերակ դարձած քաղաքի տեսարանները։ Շառլ Ազնավուրի կանգառը պլատակների վերածված շենքերի փլուզված սուրբ ամենափրկիչ եկեղեցում։ Ազնավուրը եղավ աշխարհի բարեկոց սրտերի համախմբման համամարտկային ուժը։ Անգնահատելի էր մեծ շանսոնիեի ներդրումը աղետի հետևանքների վերացման գործում։ Գյուղերի ու քաղաքների վերակառուցման ուղված նրա ծրագրերն այժմ էլ արժանիորեն շարունակում են նրա որդին։ Երախտապարտ Գյումրին նրա կենդանության օրոք այս հրապարակում արցան կանգնեցրեց, իսկ այս գաղափարը մեծ ոգևորությամբ էր ընդունել Ազնավուրը։ Երբ որ իրենք հանդագում էին բնորդ էր ծառայում, ասի պարոն Ազնավուր, ոնց է, սավ հոյակապ է, սի ինչ խոր հոյակապ է, ուզեցի սրտանց ստուգեի, որդև ասավ ասի գա երիտասարդ է։ 2001 թվականին Շառլ Ազնավուրը ներկա գտնվեց իր արցանի բացման արարողությանը։ Մեծ հայի համար չափազանց ազդեցիկ ու տպավորիչ էր արարողությունը և լավագույն առիթը 88-ից հետո տարիներ անց Գյումրի այցելելու։ Այս պահին մեզանից շատերը գուցե մտքով տեղափոխվեցին արցանի բացման արարողություն, հիշեցին, թե ինչպես էին դիմավորում քաղաքում Ազնավուրին։ Գուցե հիշեցին նաև նրա կողմից հնչած խոսքերը. Ես փոքրամարմին եմ, բայց հսկա արձանը ձեզ եմ թողնում։ Համար երազանք էր պարզապես տեսնել Շառլ Ազնավուրին, երազել անգամ չէի կարող, որ կարող էի ներկա գտնվել նրա արձանի բացման ու տեսնել ու նրա կողքին կանգնել։ Իր սիրտը գրեթե ավելի մեծ է, քան իր նույնիսկ հասակը, որը միշտ շեշտվում է, որ փոքրահասակ է Շառլ, փոքրահասակ չի, մեծ հոգով, մեծ սրտով, մեծ մարդ, մեր ազգի հպարտություն, ես միայն կարող եմ սիրով խոսել այդ անձի մասին։ Եվ ինչքան էլ խոսեմ, միշտ հուզվում եմ։ Շառլ Ազնավուրի հրապարակում անիփողային նվագախմբի կատարումները միայն Ազնավուրի երգացանկից էին։ Գյումրիի արվեստների ու երաժշտական դպրոցների միասնական աշակերտական երգչախումբը նորից հնչեցրեց «Քեզ համար Հայաստան» երգը, որը կորցիկավորել է նվագախմբի գեղարվեստական ղեկավար Արմեն Զամուկաշվիլին։ Հայրուրամյակի հոբելյանական միջոցառումների շարքում էր նաև փողոցի անվանակոչությունը։ Գյումրին Շառլ Ազնավուրի անվան մեկ հասցե էլ ունեցավ։ Մուսայելյան փողոցը այսուհետ կրում է մեծ հայի անունը։ Նոր անվանակոչված փողոցում դեռ վերանորոգման աշխատանքներն ավարտված չեն, ջրամատակարարման և ջրահեռացման ցանցի նորացումից հետո Շառլ Ազնավուրի անվան փողոցը խոստանում են վերանորոգ տեսքի բերել։ Աշխարհի մեծագույն հայի հայրուրամյակի միջոցառումների ավարտը տրվեց Սևպերտ ամրոցում։ Բեմում էին Գյումրիի պետական սիմֆոնիկ նվագախմբի երաժիշտներն ու երգիչ մենակատարները, բացառապես Ազնավուրի արվեստով։ Մարինե Դերբինյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոն։ Անտարային տարածքներում հանգստի և զբոսաշրջության կազմակերպման նպատակով կառավարության կողմից սահմանվել են հստակ կարգավորումներ։ Ոլորտի ներկայացուցիչներն այսօր ներկայացրել են, թե ինչ աշխատանքներ են իրականացվում այդ ուղղությամբ։ Դիմումատուրները կարողանում են ներկայացնել դիմումներ որևէ անտարային տարածքի, անտարային հողի նկատմամբ։ Ըստ այդմ սահմանված կարգի համաձայն սկսվում է գործընթացները, այսինքն տեղանքի տեղորոշում, կոորդինատների սահմանում, կադաստրային տվյալների վերհանում և եթե այդ ամենը համապատասխանում է նաև անտարկառավարման պլաններին, ապա լիազորված մարմինը սահմանված կարգի համաձայն հայտարարում է մրցույթ։ Եվ մրցույթի ընթացքում արդեն հայտատուները ներկայացնում են իրենց հայտերը, որոնց մեջ է գտնվում
նաև անտառօգտագործման ծրագիրը, պետք է ասեմ, որ հիմնականում անտառների վարձակալության մասով ակնկալվում են որպես զբոսաշրջության, հանգստի, մշակութային, ռեկրեացիայի նպատակով անտառօգտագործման տեսակը, և սահմանված կարգի համաձայն արդեն ներկայացվում են հայտերի հետ միասին ծրագրերը, որոնք էլ որ մրցույթի բովանդակությանը սահմանված նորից կարգով կան որոշակի ժամանակահատված, առնվազն մրցույթը սկսելուց 1 ամիս առաջ գոյություն ունի հանձնաժողովներ, որոնք էլ որ արդեն բացում են այդ հայտերը և քննարկում են ներկայացված ծրագիրը։ Պետք է ասեմ, որ այն սահմանված կարգի համաձայն ևս գոյություն ունեն որոշակի գնահատման մոտեցումներ, և ըստ այդ գնահատման մոտեցումների բալային համակարգով հանձնաժողովի անդամները իրենց գնահատականն են տալիս, որի արդյունքում սահմանվում է հաղթողը, և հաղթողի հետ արդեն կնքում են վարձակալության պայմանագիր։ 22 թվականից հետո կնքված պայմանագրերը իրենք թվով մոտ 105-ն են, և այդ 105 պայմանագրի շրջանակում ներդրումային ծրագրերով ներկայացված է շուրջ 15.1 միլիարդ դրամի ներդրում։ Ներդրումների մասով համաձայն նաև 806 կառավարության որոշման, այնտեղ ներկայացված է այդ կատարվելիք ներդրումների վերաբերյալ հաշվետվողականությունը, և համաձայն դրա բոլոր վարձակալները պարտավորվում են հաշվետու տարվան հաջորդող տարվա միջև հունվարի 20-ը ներկայացնել հաշվետվություններ, ներկայացնելով իրենց կողմից կատարված ներդրումների վերաբերյալ։ Հայանտար ՊՕԱԿ-ը ունեցել ենք վարձակալներ, որոնք որ ներկայացրել են հաշվետվություններ կամ հետագայում մեր կողմից ծանոթությունների միջոցով ներկայացվել են, և արդեն ունենք կատարված քայլեր, կատարված ներդրումներ, ճիշտ է, դրանք դեռևս ամենօրյա աշխատանքի ընթացքում են գտնվում և ամփոփվում են, բայց արդեն առաջին, այսպես ասած, արդյունքները մեզ համար տեսանելի են։ Իսկ վերահսկողական մասով Հայանտար ՊՕԱԿ-ը վերահսկողում է և նրանց ստանձնած պարտավորությունների կատարումը ֆինանսական մասով, և նաև վերահսկողում է անտառային օրենսգրքի հետ կապված սխալներ, բաց թողումներ, հա, կամ խախտումներ չանելու մասով, իսկ դրանց առկայության դեպքում այդ մասին տեղեկացնում է Էկոպարեկային ծառայությանը, որն էլ հետագայում իրականացնում է իրեն վերապահված գործառույթներով մնացած ընթացակարգի ապահովումը։ Աշխատանքային այցով Բեռլինում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել UEFA-ի նախագահ Ալեքսանդր Չեֆերինի հետ, զրուցակիցները քննարկել են Հայաստանում ֆուտբոլի զարգացմանը վերաբերող հարցեր, նշելով, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը կարևորում է մեր երկրում ֆուտբոլի և ընդհանրապես առողջ ապրելակերպի զարգացումը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ պետությունն այդ նպատակով Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի հետ համագործակցությամբ աշխատանքներ է տանում ենթակառուցվածքների բարելավման ուղղությամբ։ Վարչապետը հիշեցրել է, որ Հայաստանի ու Վրաստանի ֆեդերացիաները որոշել են դիմել FIFA 2020 թվականին անցկացվելիք աշխարհի երիտասարդական առաջնությունը համատեղ ուժերով անցկացնելու նպատակով։ Վարչապետը հույս է հայտնել, որ համատեղ հայտը կբավարարվի, և հավելել, որ ակնկալվում է նաև UEFA-ի աջակցությունն այդ հարցում։ Ալեքսանդր Չեֆերինը նշել է, որ UEFA-ն պաշտոնապես աջակցում է Հայաստանի և Վրաստանի աշխարհի երիտասարդական առաջնությունն անցկացնելու համատեղ հայտին։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը հերթական հայտարարությունն է տարածել։ Գազպրոմ Արմենիա ընկերությունը տեղեկացնում է, որ պլանային աշխատանքներ իրականացնելու նպատակով հուլիսի 16-ին ժամը 10-ից մինչև ժամը 17-ը կդադարեցվի Լոռու մարզի Վանաձոր քաղաքի Ներսիսյան առաջին նրբանցքի Ներսիսյան փողոցի թիվ 1, 3, 5, 7 բազմաբնակարան շենքերի, Իսահակյան փողոցի երկրորդ փակուղու գազասպառողների և հարակից տարբեր նշանակության հանրային կազմակերպությունների գազամատակարարումը։ Հուլիսի 17-ին ժամը 10-ից մինչև ժամը 15-ը կդադարեցվի Տավուշի մարզի Աչաջուր բնակավայրի հին հանրախանութ թաղամասի, Տավուշ բնակավայրի 23-րդ 24-րդ փողոցների այգեպար բնակավայրի գազասպառողների գազամատակարարումը։ Ընկերությունը հայցում է գազասպառողների ներողամտությունը և խնդրում պահպանել անվտանգության պահանջները։ Գազամատակարարման դադարեցումների մասին տեղեկատվություն ստանալու համար բաժանորդագրվեք Գազպրոմ Արմենիա ընկերության Telegram-ի ալիքին։ Այսքանը հորիզոնի գլխավոր թողարկումը ժամը 22-ին է, կհանդիպենք առայժմ։